Սևանա լիճը օգնություն է կանչում։ Տարածաշրջանի ամենամեծ քաղցրահամ լճի՝ Գեղարքունիքի գեղեցկուհու ափերը պլաստիկից ու թափոններից մաքրելու աշխատանքներին արդեն երկրորդ անգամ միացել է Ակվաբանկի թիմը։ Դուք արդեն օրինակ եք ծառայել նաև այլ կազմակերպություններին։ Ձեզանից հետո եղել են արդեն այլ կազմակերպություններ, որոնք միացել են այս ծրագրին և այլ ափեր են մաքրել։ Կենցաղային աղբն ու թափոնները վնասում են երկրի համար կենսական նշանակություն ունեցող լճի էկոհամակարգը։ Եվ հենց բնության հանդեպ հոգատարությունն է արդեն երկրորդ անգամ միավորել Ակվաբանկին և ՆԱԲՈՒ Հայաստանին։ Բաժանվել ենք խմբերի, յուրաքանչյուր խումբ ունի իր պատասխանատուն։ Պատասխանատուները այստեղ ունեն ցուցակ, ովքեր գրում են, թե ինչեր կա հավաքված։ Ավելի շատ մեզ հանդիպել են պլաստիկե շշեր, կափարիչներ, պլաստիկի մանկական խաղալիքներ, իրեր, բայց ամենից հաճախ հանդիպող իրերը եղել են ձկնորսական ցանցեր։ Այստեղ են Ակվաբանկի տարբեր մարզերում գործող մասնաճյուղերի աշխատակիցները, որոնց միացել են նաև ընտանիքի անդամները։ Սևանա լճի ափամերձ տարածքը մաքրում են աղբից, թափոններից և հիշեցնում բոլորին՝ բնության նկատմամբ անտարբերությունը կարող է անդառնալի լինել։ Հավաքվել ենք, որպեսզի մաքրենք ափը թափոններից, ներգրավել ենք նաև մեր երեխաներին, ընտանիքի անդամներին, որովհետև կարծում ենք, որ ավելի ու շատ կարևոր է երեխաների դերը այս միջոցառման մեջ, որովհետև իրենք էլ պետք է հենց վաղ տարիքից սովորեն շրջակա միջավայրը ոչ միայն մաքրել, այլ նաև չաղտոտել։ Մեր խնդիրը մեր Սևանա լիճը մաքուր պահելն է, նաև մեր օրինակով նպաստենք, որպեսզի բոլորը հիշեն, որ Սևանի ափը միշտ պետք է բոլորս մաքուր պահենք։ Ակվայի համար բնության նկատմամբ հոգատարությունը առաջնային է։ Բանկն անում է հնարավոր էկոհամակարգերի պահպանման և վերականգնման համար։ Այս նախաձեռնությունն էլ ուղղված է Հայաստանում կորպորատիվ կամավորության զարգացմանը։ Ծրագրի նպատակը ոչ միայն հավաքելն է, ոչ միայն իրազեկելն է, այլ նաև հետազոտել ինչ տեսակի աղբ կա այստեղ, որպեսզի ապագայում փորձենք կանխել Սևանա լճի աղտոտումը։ Այն աղբը, որը հնարավոր է վերամշակել, մենք այսօր տարանջատում ենք։ Ակվաբանկի և ՆԱԲՈՒ Հայաստանի գործընկերությունը ավելի քան 10 տարվա պատմություն ունի։ Իրականացվել են բազում նախագծեր հանուն բնության և շրջակա միջավայրի բարելավման։ Հայաստանի ամենամեծ ջրային ռեսուրսի ափերից մեկը Ակվաբանկի թիմի շնորհիվ մաքրվեց ու սկսեց շնչել։ Բնապահպանական աշխատանքները և կամավորությունը աշխատակիցների համար դառնում է ավանդույթ։